Ah, Fren. Կարել եմ էսա։ Դե կարա քանի շիկել է։ Կարել եմ արդեն վաղուց իվերկեն, էլի։ Ճանապարհին հավ։ Անձամբ։ Դա թավակի մտածում։ Իրո՞ք է դա ծախը։ Իրո՞ք է մի ինչ է տենց անում։ Ես ո՞նց կարնեմ։ Դու դարա կտես փիչաբրեն իրան։ Պտենց են ապրում։ Ինչ է դրած, այդ ո՞նց լակացել։ Լսա, դու գեֆերից է վերջանշով կհասկանաք, հա, որ երբ որ ոստիկանը գործում է, որեմ բարի լինեք չխանգարեք ոստիկանի։ Բա երբևից է կհասկանաք ի վերջո, թե ոչ, երբ որ ոստիկանը գործում է, ուրեմն մի քոչի դոդեք ոստիկանի։ Մենք դոք ենք ասել ման կարա գործի։ Հնում իրո պյարը դու եմ իրո պյարը։ Հնում իրո չենք անում, մենք ուժղակի պարձը բանում ենք։ Մենք դեռ չենք արդուր ասել։ Ես եմ իրա հետ գալիս, պարձը բանենք իմ ներկայությանը։ Հանգիս եմ համարեք տանում։ Թող կանգնի, ձեր մի տվե, թող կանգնի, թող ձերը չանգնի, ձեր մի տվե, թող կանգնի, Ինչ չի ասել, եթե կա որևիցե հարց, որ ոստիկանությունը ապօրինի է գնում։ Հիմա միայն օրենքի պահանջով ոստիկանության պատասխանատուն, եթե կա հարց, կարող էր դիմել հավաքի կազմակերպչին։ Ես որևիցե տեղեկատվություն չեմ ստացել։ Թե ինչա տեղ ունենում։ Ես խնդրում եմ որևիցե խոչընդոտ հավաքի մասնակիցների եւ հավաքի նկատմամբ չլինի։ Ո՞ր են այդ պլակատը, ի՞նչ պլակատ է։ Հա, ուրեմն հիմա հենց հիմա։ Ուրեմն այդ պլակատը պարոն Գևորքյան։ Պարոն Գևորքյան, մեր ցուցապաստառը հենց հիմա վերադարձնում եք մեզ։ Ուրեմն պլակատը հենց հիմա վերցվում է եւ վերադարձվում է հավաքին։ Համար պլակատ են գողացել, ոստիկանությունը չի կարում գողին բռնել, չեմ հասկանում։ Գողին բռնեք։ Ժողովուրդ։ Պարոն Գևորքյան, որտեղ եք, խնդրում եմ մեզ մոտեցեք։ Պարոն Գևորքյան, իսկ երախոտ արա։ Չէ, հասա այդ երախոսը։ Բա կանգնել եք, որ չտանեն։ Պարոն Գևորքյան, անում ենք հայրը։ Ես հիմա հայտարարում եմ, որ ոստիկանության կողմից խոչընդոտվում է հավաքի նորմալ բնականոն ընթացքը։ Պարոն Գևորքյան, գնացել են օրենքը կարդան գան, սպասի։ Ես դիմում եմ ոստիկանության պատասխանատուի ես այն։ Պարոն Գևորքյան, չկա պարոն Գևորքյան։ Ծածկը աղջիկ ասեմ մերել։ Գողացել է պլակատը փախել, հա պարոն Գևորքյան։ Պարոն Ռոսիպյան, ոստիկանության մուտքին ա։ Մեր պլակատը ուր է։ Մեր պլակատը ուր է։ Վերադարձրեք մեր պաստառը։ Պարոն Ռոսիպյան, մեր պաստառը որտեղ է։ Մեր պաստառը։ Դատան ուր է։ Պարոն Ռոսիպյան, Ես պաստառ ունեմ։ ներկայանալու եւ իր կարծիք արտահայտելու։ Ոչ մեկ իր բարոյական իրավունք չունի, ոչ ոք։
մեկ ակնհայտ որ հարավարուն դու որն է դրա հարյական իրավունքի մասին խոսա իսկ կարմիր խնդորը դատապ չեք որոշում պաստորի կարմիր խնդորը օրենական պահանջ է արդեն ժողովուրդը օրենք չի գիտեք դատի տվեք Պաուլոսյան ձերը դասընթացներ ուրեմն ես կարող եմ դասընթաց ասկաստել եւ հիմա դուք ակնհայտորեն սադրանքի ուրեմն ուրեմն ես ձեզ կարող եմ մատնանշել օրենքի համար մատնանշեք դատի տվեք Մատնանշեք Ումից որ վիրավորվել Մատնանշեք Տեղ են ասում ակնհայտ ոտնձգություն Խաղաղ հավաքի մասնակցին նկատմամբ Խրելով նրա ձեռքից պլակատը Ցուցապաստառը Այն հիմքով որ իբր այն պահպանում է վիրավորական արտահայտություն Այն անձը որը վիրավորվել է Ըստ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի Կարող է դիմել դատարան Եվ ոչ թե բռնազավթի Արտուր Ցուցապաստառը Միատեն հայտարարի ոստիկաններից որևիցե մեկը եթե մատով դիչի այս երիտասարդին Ուրեմն այս երիտասարդից որ տարել է ցուցապաստառը ամբողջ պատասխանատվությունը դրվել է ոստիկանության մեջ զուշացնում ենք որ որևիցե մեկը մատով չհամարձակվի դիչեր այս երիտասարդին ում ձեռքից բռնի ուժով տարել են ցուցապաստառը Ազատություն Ազատություն Ասածների հետ կապված եք, եկեք ես ձեզ ուղեկցեմ, որ գնան ես երեխեքը։ Այս երեխեքին, որ սկզբից էլ հենց ուզում էին անան է։ Եկեք ես ձեզ ուղեկցեմ, նա մի բան ասեց ինձ։ Ի՞նչ ապեց այդ։ Ոչ մի բան, ես երեխեքը փող հանդի գնան, որտեղ եկել են։ Այսով ա։ Գնացին։ Այսով են։ Սով գնացին։ Խնդրում եմ։ Կարելի է, ես եկա։ Կարելի է, ես եկա։ Խնդրում եմ, էլի ես եմ տեղ գնում, էլի։ Ուր եք դու գնում, ուր եք գնում։ Ուր եք գնում, ուր եք գնում։ Հետևից են գնում անի։ Հա, չեն գնում։ Ուր եք գնում։ Բեմը կախի։ Չեն գնալու։ Չեն գնալու։ Կներկանաք Ոստիկանները իրանք են հովանավորում սադրիչներին